Հայոց ցեղասպանության 101-ամյակի ոգեկոչման քաղաքական ցերնարգը դեղի ունեցավ գիրագի ապրիլ 17-ին Հայ Գետրոնի սրահի մեջ։ Փանախոսն էր դոկտոր Հայկ Օշագան։ Ցեզի կներկայացնենք մասեր այս նախաձեռնութենեն։ While Canada has officially recognized the Armenian genocide, the government of Turkey's denial and re-envisionism still find their way into our Canadian political landscape. We are told that the response to genocide denial is not to criminalize it, but to use free speech, to speak truth to power and power to justice. If that is the answer, then why are the victims of genocide left to confront denial on their own? Why is there such reluctance to protect victims and their descendants from what scholars have identified as the final stage of genocide? We must urge Turkey, as a fellow NATO member, to recognize its past and advance their democracy and position on the Armenian genocide, as many of its intellectuals and civil society members have. The problem with Armenian genocide is that we lack tribunal, we lack court decision or reconciliation, which happened in all other cases, with Nuremberg Tribunal on Holocaust or reconciliation between Tutsis and Hutus in Rwanda, which did not happen in our case. And that is why Armenian people and Armenian government is pursuing international recognition. Through that means, because Turkey denies, to make Turkey to come to terms, to share the justice. We do not need balanced calls. Why are you calling upon both sides when one side has done nothing but defending their own land? And please call upon us if we're the aggressor. I do not mind. But this is wrong. And this is exactly what happened 100 years ago, because international community was silent. And believe me, I appreciate all the work of all the incredible individuals and organizations to help Armenians. But international community did not prevent the Armenian genocide. It still happened. Now, if we grew up over the course of these last 100 years, we have to do something about that. And I think that Canada has done a lot already. And I have to say that Canada is indeed a superpower on human rights. My grandfather, Hagop Oshagan, one of the preeminent writers in Armenian literature, 101 years ago, on the night of April 23rd, got a knock on his door. He opened the door. He didn't know who it was. It was a young man. And the young man told him, "Don't stay here tonight." It's a story that he's told many times. He didn't know whether to believe the warning, but he chose to eventually. And he would tell later that Krikor Zohrab and others got some similar warning, but chose not to listen to it. Of course, the next day when the Turks came, and on April 24th, when the Turks eventually rounded up 2,000 or so intellectuals, he wasn't there, and he was on the run for the next 3 years until he made his way to Bulgaria and escaped the genocide. We all have these stories. These are the stories of the Armenian genocide. All of us
all of our stories make up the narrative, the tapestry of the crime. The evidence for genocide is uncontrovertible. It's not just oral histories. It's not just our oral histories. Kurds have the histories as well. Kurds tell stories of Armenians being taken away. Turks even have stories of the Armenian genocide. It's not just oral histories either. It's also tremendous photographs, a photographic record of what happened. There's artifacts, there's papers, there is the archives, there's the Turkish archives, there's the Russian archives, British archives, French archives. And of course, over the last 30 years or so, the genocide research has laid the groundwork of the crime in its entirety. The International Society of Genocide Scholars has written a letter to Erdogan, has written a letter to President Obama, that the evidence, the facts are incontrovertible. In 1915, as Turkey was losing its place in the world, it had already lost Libya, it was losing Bulgaria, Greece, Bosnia, Serbia, and Albania. It worried about its eastern lands. And so in 1915, the plan is put into place. We know that there was a plan. We have evidence of the plan. We have evidence. We know the people who were in charge of it. We know the orders that were given. The truth is undeniable, and yet we have faced for the last 50 years the Turkish denial campaign to erase the truth from the world's memory. Turkey is founded on Kemal Atatürk's Turkey for the Turks. There are no minorities in Kemal Atatürk's Turkey. It's a stain on the legacy, not just of the Ottoman Empire, but it's a stain on the legacy of Atatürk's republic as well. And so denial goes deep into a nation's psyche. It took the Germans generations to get over how they could have done what they did to the Jews. How could you have done this to these people? How could our nation allow this to happen? It's not a simple question to answer. And the Turks have to answer that to themselves. But of course, there's also a cost to pay. Genocide is a crime, and it should have a cost. It should have a penalty. And this is reparations. We have spent all this time, the last 50 years, on recognition. Recognize the genocide. I think it's time to move on to reparations. I think it's time to formulate really what it means to pay for the crime of genocide. How do we want compensation from Turkey? This is a very important agenda that we have not tackled as a people, as a nation. The state of Armenia hasn't, for understandable reasons, but the diaspora hasn't, and it's time for us to do it. We need to finish this chapter. We need to close the book. And reparations has to be something we bring on to the stage, international stage, and bring about fair and just resolution to the Armenian genocide. Martin Luther King has a great saying. He says, "The arc of history is long, but it tends towards justice." It can take a while, but it gets towards justice. And eventually, as we get this done, people will look back on the Armenian case and will see that no matter how much time passes, no matter how long people wait, people never forget an injustice. And justice may be delayed, and it's been delayed in our case, but eventually justice will happen. Shnoragar. I want to bring to you remarks from Mr. Trudeau. On this day, we mark the 101st commemoration of the tragic loss of life of the Armenian population during the waning days of the Ottoman Empire in 1915. Both the Senate of Canada and the House of Commons have adopted resolutions referring to these events as genocide. We preserve the memory of those who lost their lives and those who suffered during this genocide and pay our deepest respect to their descendants, including those who now call Canada home. In solemnly acknowledging this event, let us use this moment as an opportunity to look forward, to strengthen our collective resolve to ensure that such events never happen again. 3 years ago, I was in Ankara and found myself in a peculiar and protracted meeting with then Foreign Minister, now Prime Minister, Davutoglu, in which he told me
that he rejected my friendship and that of Canada for Turkey, because he said he could not accept our friendship as long as we recognized the events of 1915 as a genocide. And I said, Minister, friendship, authentic friendship, is based on truth. And so we say in all charity, with great respect for the government of Turkey, please join us in friendship in recognizing the truth of the genocide of 1915. Just as we say to our fellow Canadians, please at least recognize with civility, with a modicum of civility. I joined with so many of you on the steps of Queen's Park last year, and I was shaken to see across the street fellow Canadians gathering to heckle, shout, and protest the sacred commemoration of the murder of over 1.5 million innocent people. I was even more deeply shaken to be with many of you on the steps of our national parliament for the centennial commemoration of the genocide last year, in that temple of Canadian democracy, to have half of the front lawn of Parliament Hill with people shouting, heckling, protesting, and interrupting a sacred genocide commemoration that had amongst it centenarians who had actually survived. Let me say that we as Canadians would never tolerate a Yom HaShoah commemoration of the Holocaust of the Jewish people with Holocaust deniers coming and protesting. And we say, yes, we respect freedom of speech in this country, but we also demand a modicum of civility for those to respect the dead. So I'm here today to join with the Armenian community to recognize the 1.5 million Armenians that lost their lives 101 years ago. On behalf of the Premier, we as community members have to work together with, because it's not good when one community suffers alone. We have to share that, and I want to thank the Armenian community for making me part of that. Inviting me into the community to be part of this this conversation and this memory. On behalf of the Government of Ontario, it is my distinct honor to join the Armenian community in commemorating the Armenian genocide. Acknowledgement and remembrance are powerful acts that brings about healing. Today, we gather to remember the 1.5 million Armenians who were deprived of liberty, property, cultural heritage, and the life in period between 1894 and 1923. I thank Armenian National Committee of Toronto and everyone who has joined today's ceremony. Your presence here affirms your commitment to passing on their memory of Metz Yahar, this great crime, to future generations. The Armenian genocide is a compelling reminder of our obligation to learn from the lessons of our history and to be vigilant against all forms of hatred, bigotry, and to embrace the beauty and strength of a diverse society. I want to take this opportunity to thank the Armenian Canadian community for all they have brought to Ontario's multicultural success story. I offer everyone my best wishes for a very meaningful celebration. Signed, Kathleen Wynne, Premier of Ontario. Thank you. It's a solemn occasion, commemorating as it does the genocide which the lives of so many of your ancestors and so many fellow Armenians were affected by. It is solemn as well because there is still so much denial associated with this, as we've heard today. And that is one of the reasons why education is so important. And I commend my colleague, Councillor Matlow, and others, including Sue Wong, MPP now and formerly trustee, for the fact that they took the initiative to make sure that education carries this story forward, this tragic story forward. When the discussions started to take place actively about Canada's role in welcoming refugees to our shores again, as we have done in previous instances, but in this case, refugees coming from the crisis going on in Syria, Iraq, and elsewhere, there was, as you might recall, quite a bit of attention paid on some of the news stories to the fact when they drew a map of Toronto and showed where the refugee sponsorships were coming from to North York. And there was all this attention paid to North York and to Willowdale.
And I think there were a lot of people, probably not including too many of the people in this room who are friends of this community, who wondered why would there be so many sponsorships coming from Willowdale and from North York? But we, and I speak, I'm sure, on behalf of my elected colleagues, we knew, because we're privileged to be friends of this community, we knew who it was that was stepping up to accept so many refugees. And I came here on Thanksgiving Day to see a dinner being served by this community for some of the refugee families. And I can tell you right now that on that day, I gave thanks for the fact that those refugees were here in Canada. I gave thanks for all the blessings that we have as Canadians, but I was also very proud to be here to give thanks to this community. It's another reason why we have to stand with you in remembering and stand with you in making sure that we advocate against the denial, because you have stepped up and epitomized in what you did and what you continue to do by sponsoring those families and reaching out to rescue people who are themselves the victims of persecution. You have done the ultimate to demonstrate and to show the life and true meaning of Canadian values. And I say thank you for that, because that's a part of the reason why we should all be here today. Thank you very much. And I'm just hoping that the speech, which was a wonderful speech by the professor from the United States, was very instructive on going forward and would help that kind of initiative to move forward. And I'll read the proclamation by the mayor. The mayor and members of council for the city of Markham extend appreciation to the Canadian Armenian community of the GTA. Armenian Genocide Commemoration. We recognize your commitment in bringing together the community to remember the past and honor those who lost their lives. April 17, 2016, Frank Scarpitti, Mayor of Markham. Thank you very much. Հրգյա ազատյա, հերվելի և աներոյտ շտամույն, արժանավորյա կողության պարավորնս կեզն խոր և ընցրպող, աժև և իշտ և ավիտյանս, հավիդենից, ամեն։ Այժմ ցեզի կներկայացնենք Հայաստանի մեջ տեղի ունեցած նորին Սուրբ Օծություն Դերդեր Արամ առաջին կաթողիկոսի հարցազրույցեն բաժիններ։ Վերապար պատերազմը ունի իր դասերը նաև եւ մեր արժեվ այսօր դրված է ինչ անել հարցը յուրաքանչյուրից ինչ որ բան պահանջում է դուք մոտավորապես գտնում եք հոգեվոր դասի տեղը այս փորձության ժամին քիչ առաջ ասի մեր եկեղեցին միշտ հայրենիքի գողքին եղած է նայեցեք պատմության մեր պատմության թաժան թե ուրախ պահերուն մեր եկեղեցին մենք գտեսնենք մեր պատմության մայր էջին վրա ոչ լուսանցքին վրա այլ կորձողի մասնակցողի հանցնարու թերով այսպես եղած է մեր եկեղեցին Գրիգոր Լուսավորչյանը սկսյալ մինչև Ղևոնդ երեց ավարայր Եվ մեր պատմության բոլոր ավարայրերուն, մինչև Սարդարաբադ, մինչև Ղարաբաղ, այսպես եղած է մեր եկեղեցին, ժողովրդին եկեղեցին, ազգին եկեղեցին, վասն հավատո ու վասն հայրենյաց, սա սովորական լոզունգը չէ, բանաստեղծական, ըսկացական արտահայտություն չէ, մեր պատմությունն իսկ է, մեր ազգին ու եկեղեցին ներքին շաղախումն է, անկագդելի միասնականությունն է։ Այսօր ևս մեր եկեղեցին Արցախին հետ է, մեր հայրենիքին հետն է, հայրենիքին ցավը մեր ցավն է, հայրենիքի հզորությունը մեր եկեղեցու համար առաջնային դեր պետք է գրավե ու վստահաբար կգրավե Հետևաբար եկեղեցին պատրաստ է ամեն քնով
մեր հայրենիքը, իր հայրենիքը պաշտպանելու։ Վեհապար Հայրապետ, հետ պատերազմյան այս մտորումների մեջ շատերը սկսել են դիտարկել ովքեր են աշխարհում հայերի բարեկամները, ովքեր ոչ։ Դուք եք այդ հարցի առջև հայտնվել եւ մենք պետք է այսօր որոշենք մեր բարեկամներն ովքեր են կամ փորձությունն է որ պետք է ցույց տա թե ինչպես պետք է վարվել բարեկամի հետ։ Համաշխարհային երկրորդ պատերազմի ընթացքին Անգլիո վարչապետ Չուրչիլին այս հարցումը կհարցնեն։ Սլոբոր որոնք են Անգլիո բարեկամները, որոնք են Անգլիո թշնամիները։ Չուրչիլը կպատասխանե. Անգլիան մնայուն բարեկամներ ու մնայուն թշնամիներ չունի։ Անգլիան մնայուն շահեր ունի։ Հետևաբար, մենք այս հարցադրությունը պետք է կատարենք այս տեսանկյունեն։ Այսօրվան աշխարհի մեջ բարեկամներ ու թշնամիներ գտնվին աշխարհակահաղական շահերու բրիսմագեն։ Հետևաբար, ճիշտ չէ ասելը, թե ասոնք մեր բարեկամներն են, անոնք մեր թշնամիներն են։ Պատմության մեջ բահեր կան, թե մեր անհատական, թե հավաքական, թե ազգային կյանքերներ, ուր մենք կսկանք, որոնք են մեր բարեկամները, որոնք են մեր այսպես կոչված ոչ բարեկամները միշտ օրվան աշխարհակահաղական շահերու շրջակցեններ։ Դե այստեղ է որ մեր զգացականությունը երևի խանգարում է մեզի։ Նայեցեք, զգացական պետք չէ լան։ Ճիշտ է։ Երբ զգացական մոդենանք հարցերում մեզ կրնա այնպիսի դեղեր առաջնորդել, ուր մենք կրնանք գործընծնել մեր ազգային արժե չափերը։ Զգացական ըլլալ երբեմն լավ է, բայց հաճախ լավ չէ։ Մենք պետք է իրաբաշտ ըլլանք։ Մեր արժե չափերուն, մեր քնահատականներուն, մեր մոտեցումներուն մեջ մենք պետք է ըլլանք իրադես, ինքնակնական, ինչու ոչ, նաև ինքնակննադատական մոտեցումով, ուր հաջողեցանք, ուր ցախողեցանք, ինչ էին, ուր էին մեր թերացումները, ինչ էին, ուր էին մեր հաջողությունները։ Բայց մեզ զինվել է պետք, վեհապար, մեր խնդիրը այսօր զինվելն է եւ պատերազմը հուշեց դա մեզ, որ մեր հակառակորդը ավելի լավ է զինված բարձվում է։ Հիմա մենք նաեւ զենքի կարիք ունենք, բառի ուղիղ իմաստով։ Շարունակելով իմ խոսքս, ասեմ, այսօրվան պատերազմը միայն պատերազմի թաշտի մեջ չի մղվիր։ Բնական է, այդ կարևոր է։ Նաեւ պատերազմը ունի այլ դարածքներ, այլ ոլորտներ, զինվորական, թիվանական եւ քարոզչական։ Երեքն ալ կարևոր է։ Եվ երեքն ալ իրարու հետ սերտորեն ընթելուզված են։ Մենք երեք ճակատներու վրա պիտի գրվենք։ Ոչ միայն մեկ ճակատի վրա։ Բնականաբար զինվորական ճակատը կենսական է, ես զինվորական չեմ այդտեղ արժերումներ կատարելու, սակայն զինվորական ճակատը շատ կարևոր է։ Այսօր գսեն, թե ազերիները ավելի լավ զինված են, ազերիները կատարելագործված զինական միջոցներ ունին, քան թե մենք, գսեն, ես չեմ գնալ արժևորումը կատարել, սակայն մենք ավելի զորեղ զենք ունենք, այդ զենքը հավատքի զենքն է, այդ զենքը հայրենասիրությունն է, եթե մեր հերոսները այդտեղ գրվեցան եւ վերակրավեցին այդ հողերը, ես կհավատամ, որ հավատքի ուժով, հայրենասիրական ոգիով գրվեցան, ինչ որ վստահաբար կբացեր ազերիներուն։ Նրան փուշ պատմության ընթացքին։ Նաև մենք պետք է ավելի ագրեսիվ դառնանք մեր թիվանագիտական հարաբերություններու մեջ։ Այսօրվան աշխարհի թիվանագիտական պատերազմին մենք պետք է պատրաստ լինենք, պետք է զինվենք։ Այսօրվան աշխարհի
ռազմավարական ու մարդավարական մոտեցումները, թե զինվորական, թե քաղաքական դիվանագիտական կետնի վրա շատ կարևոր են։ Մեր տեսմանները, արտաքին հարաբերության պատասխանատուները ավելի ագրեսիվ կերպով պետք է մոտենան մեր հարցերուն եւ այս բարակային Ղարաբաղի հարցին։ Եվ վերջապես, դուք շատ լավ գիտեք, քարոզչությունը, mass media որ ասում են, շատ կարևոր է։ Հսկա մարդիկ բյուջե կդրամատրեն այս ինտերնետային լրատվամիջոցներուն համար, մենք հոն եւս պետք է արթուն լանք։ Մեր յանքը, մեր ողջ պատմությունը եղած է պայքարի պատմություն։ Մենք պետք է միշտ այս գիտակցությամբ, այդ պատրաստակամությամբ ապրենք մեր հայությունը։ Այսօր հայելալ Ղարաբաղի մեջ, թե Հայաստանի մեջ, թե Սփյուռքի մեջ կնշանակե պատերազմի մեջ լալ, պայքարի մեջ լալ, մեր ազատության, անկախության, հզորության, ինքնության պահպանումը, սա սովորական բան չէ, ամենօրյա դակնավ է, ամենօրյա պայքար է, հետևաբար յուրաքանչյուր հայ բարդավոր է։ Այս գիտակցությամբ, այս հանձնարարությամբ իր մասնակցությունը բերելու մեր հավաքական պայքարին, հայ ըլլալ կնշանակե մեր հավաքական պայքարին իր ամբողջական մասնակցությունը բերել։ Նայեցեք, մենք փոքր պետություն ունենք, շրջապատված ենք ոչ բարեկամ երկիրներով։ Հայաստանը, ես կհիշեմ, մեր հայոց պատմության ընթացքին բարը շատ կշեշտվեր։ Այդ բարը մնացել է միտքս։ Հայաստանը եղած է գրվախնձոր մեծ պետություններու միջև։ Դե բան չի փոխվել, բարձում է։ Փաստորեն, այսօր այսպես է, նայեցիք մեր պատմության, հույներ, բյուզանդացիներ, բարսիկներ, օսմանցիներ, մարդիկ եկած են, փորձած են կրավեր, ընկել մեզ, այս է մեր պատմությունը։ Այսօր եւս, թերևս անունները փոխված են, ռազմավարական, թե մարդավարական մոտեցումները փոխված են, բայց այսօր մենք այս տեսակ ուժերով շրջապատված ենք։ Եվ մեզի համար մեր քոյությունը, մեր ազատությունը հիմնական հարց է, եւ նաեւ մեր խաղաղությունը։ Մենք չենք ուզեր բոյե մեկ երկրի նկատմամբ թշնամանք, ասենք, հարուցել, թշնամական գեցված կունենալ, մենք մեր իրավունքը կպաշտպանենք, մենք իրավունքը կպաշտպանենք, Ղարաբաղի մեջ մենք չենք ուզեր Ղարաբաղյան ուրիշներուն հողը իրավունքը կրավել, մեր իրավունքը գուզենք պաշտպանել, պատմության ընթացքին Ղարաբաղը մեր եղած է, մեր ժողովուրդը հոն է, մենք գուզենք խաղաղ ապրիլ, սակայն արդար ապրիլ, մեր քոյությունը պետք է մենք պաշտպանենք, մենք գրոնական հարց չունենք, նայեցեք, երբեմն այս վերջին օրերու ընթացքին ես կլսեի բադահմամ հոսուհոն, թե իսլամներ գրվում են քրիստոնյաների թեմ, ճիշտ չէ, սա գրոնական հարց չէ, գրոնական, ասենք, անունով կամ մասշտաբով ներկայացնել այս հարցը ճիշտ չէ, սա քաղաքական հարց է եւ մենք ուզենք մեր շրջապատին հետ ապրիլ խաղաղության մեջ, արդարությամբ, սակայն միշտ պաշտպանելով մեր ժողովրդին, մեր հայրենիքին իրավունքը եւ ազատությունը։ Աշխարհի բոլոր կողմերը գտնվող հայերը փանակի վերածված Ադրբեջանի դիմացին։ Ասիա թող իմանա եւ գիտե։ Այսօր մեր ժողովուրդը փանակի վերածված է։ Բարին ամբողջական իմաստով։ Մենք պատրաստ չենք ոյի մեկ զիջումի։ Մենք պատրաստ ենք մեր հասկացողությամբ, մեր սկզբունքներով խաղաղության փանակցությունը շարունակելու Ղարաբաղի գծով
սակայն միշտ պաշտպանելով մեր ժողովրդին, մեր հայրենիքին իրավունքները։ Այսօր հայ ժողովուրդը փանագի վերածված է։ Ո՞յ է մեկ ժամանակ, երբ վտանգ կսպառնա մեր ժողովրդին թեմ Հայաստանի կամ Ղարաբաղի կամ ո՞յ մեկտեղ աշխարհի, մեր ժողովուրդը փանագի կվերածվի։ Այսպես եղած է պատմության ընթացքին եւ այսպես պիտի լա։ Մեր ժողովուրդը խաղաղ օրերուն գտնա իրարու թեմ ներքին հարցեր, արժեքadumներ ունենալ, սակայն նման գացության դիմաց մեր ժողովուրդը միակամ է։ Եվ այսօր ես ուրախությամբ կողջունեմ, որ ամենտեղ մեր ժողովուրդը մեկտից ցկելով ամեն տեսակ ներքին ըզգայնություններ, հագասություններ, կամ փևերացումներ, քննադատություններ հավաքված են մեր հայրենիքին շուջ։ Հայրենիքը մեզ համար քերակույն արժեք։ Հայաստան, Ղարաբաղ, հայություն ամեն բան է վեր։ Այս է մեր միասնականությունը, ինչպես բանաստեղծը ասում է, ասած է, մեր փրկությունը մեր միասնականության մեջն է եւ այսօր մեր ժողովուրդը միագամ է եւ ես պիտի ուզեմ որ ոչ միայն տակնաբալից պահերուն մեր ժողովրդի միագամը լա այլ միշտ Հայրուն մեգամյակի հայոց ցեղասպանության հավաքական աղոթք եւ հրաբարակային ասուլիս նուտ սրբաթասում գազագերբությամբ Թորոնտոյի միջանավանական մարմինին շաբաթ ապրիլ 23-ին երեկոյան ժամը 7-ին Սուրբ Երրորդություն Հայաստանի այս արաքելական եկեղեցվո մեջ խորներան բազմությամբ ներկա գտնվինք հարկելու 1.5 միլիոն նահատակներու հիշադակը Սենտ Քեթրինզի հայ կետրոնի փագին մեջ շաբաթ ապրիլ 30-ին ժամը 1-ին պաշտոնական բացումը պիտի կատարվի հայոց ցեղասպանության 1.5 միլիոն նահատակներու հիշադակին նվիրված հուշարձանին, որ մեյետ տեղի պիտի ունենա հյուրասիրություն։ Ներկա պիտի գտնվի Կանադայի մոտ Հայաստանի Հանրապետության տեսփանդիար Արմեն Եգանյան, ինչպես նաև կառավարական բարձրաստիճան ներկայացուցիչներ։ Հրավիրված է համայն հայությունը։ Համերգ նվիրված մեծ հայրերու եւ մեծ մայրերու, հովանավորությամբ քերաշնոր դեր Սուրեն Սրբազան arczepiskopos Քաթարոյանի, ղեկավարությամբ թմրապետուհի Տիգին Լենա Բեյլերյանի, տնօրինությամբ Սուրբ Աստվածածին եկեղեցվո հոգապարծության եւ գազմագերբությամբ Սուրբ Աստվածածին եկեղեցվո Զարե Ազնավորյան գծերիած թմրաստասի ծնողական հանձնախումբին։ Տեղի կունենա շաբաթ մայիս 7-ին երեկոյան ժամը 7-ին Սուրբ Աստվածածին եկեղեցվո մեջ։ Անոնք, որոնք կուզեն հարգել իրենց մեծ հայրերը եւ մեծ մայրերը, կխնդրվի, որ անոնց նկարները ուղարկվին armeniangrandparents@gmail.com հասցեին, որբեսի լուսնագարները դեղացրվին հայդակրին մեջ։ Տոմսերու համար թիմել Սուրբ Աստվածածին եկեղեցվո գրասենյակը։ Մայիսյան փարադոն Հայաստանի առաջին հանրապետության անկախացման 98-ամյակի առիթով հովանավորությամբ հոհիթա Արամ Թրոգոմիդեին, գազմագերբությամբ Հոմենեթմեն Քերմբիջին։ Օրվան պատգամաբեր ընկեր Մեհեր Քարաքաշյան, ազգային հեղափոխական երգերով ելույթ կունենա Սերոբ Հակոբյան Լիփանանեն, ընկերակցությամբ Սեթո Բաղդասարյանին դարձյալ հրավիրված Լիփանանեն։ Շաբաթ մայիս 7-ին ժամը 8-ին Քեմբրիջի հայ կետրոնի սրահին մեջ։ Տոմսերու համար թիմել Ցոլեր Մգրդիչյանին, Արազ Մարտիրոսյանին, Թամար Մինասյանին կամ Զարա Քելյանին։ Ձեռնարկի հասույթը պիտի հատկացվի Արցախի ազատամարտի զորակցության ֆոնդին։ Ճաշկերույթ պարահանթես գազմագերբությամբ հոմի ամենօրյա վարժանանի ծնողական հանձնախումբին, շաբաթ մայիս 7-ին հայ կետրոնի սրահին մեջ, կոկտեյլ ժամը 7-8, ցրները կփածվին ժամը 8-ին, երեգոն կխանթավարե Կոկո Ասայան եւ DJ Քրիստ, տոմսերու համար թիմել Արաքսի Փիլավջյանին։ Քաշապատ դարձյացես դեսնելու հույսով կփակենք մեր այսօրվա ծրագիրը, ձեր նամակները գրնակ ուղարկել հետևյալ ետ նամակի հասցեին, ցտեսություն։